Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Բաքվում Ֆրանսիայի քաղաքացու նկատմամբ կայացված վճիռը գտնվում է Ադրբեջանի դատարանի իրավասության ներքո եւ ֆրանսիական կողմն իրավունք չունի կասկածի տակ դնելու այս որոշումը, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչ Այհան Հաջիզադեն։ Ֆրանսիան, որ իրեն համարում է օրենքի պետություն, անտեսում է Ադրբեջանի դատական ընդհացակարգերը, սա անընդունելի է, հայտարարել է Հաջիզադեն։ Օրերս ադրբեջանական դատարանը 3 տարվա ազատազրկման է դատապարտել Ֆրանսիայի քաղաքացուն Բաքվի մետրոպոլիտենի գնացքներից մեկը նկարազարդելու համար։ Նույն գործով անցնող Նոր Զելանդիայի եւ Ավստրալիայի քաղաքացիները դատապարտվել են շուրջ 3500 եվրո տուգանքի։ Փարիզն իր դժգոհությունն է արտահայտել Բաքվի որոշման առնչությամբ, այն որակելով կամայական ու բացահայտ խտրական վերաբերմունք։ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանությունը եւս դատապարտել է Ֆրանսիայի քաղաքացու բանտարկությունը, ընդգծելով, որ գործով անցնող երկու այլ ամբաստանյալներ, որոնք այլ ազգի քաղաքացիներ են, նույն մեղադրանքով ոչ թե ազատազրկվել են, այլ ուղղակի տուգանվել։ Բաքուն պարզաբանել է, թե Ֆրանսիայի քաղաքացին դատապարտվել է գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու հոդվածով, շեշտելով, կլերկը նախկինում Ֆրանսիայում պատժվել էր նմանատիպ գործողությունների համար ու տուգանվել։ Ընդհանուր առմամբ, ըստ հետաքննության եւ դատարանի եզրակացության, հանցագործությունը կատարելիս Ֆրանսիայի քաղաքացին աչքի է ընկել առանձնահատուկ նախաձեռնողականությամբ եւ ակտիվությամբ, ինչպես նաեւ դատարանին տված նրա ոչ անկեղծ ցուցմունքներն ու կատարած արարքի համար զղջալու բացակայությունը նշվում են որպես պատժի խստության գործոններ, ասում է Հաջիզադեն, շեշտելով Ֆրանսիան աշխարհին փորձում է ժողովրդավարության դաս տալ, բայց ավելի լավ կլինի ինքը դասեր քաղի։ Օտարերկրացիները ձերբակալվել են մարտի 30-ին։ Նրանք մուտք էին գործել Բաքվի մետրոպոլիտենի դեպո գնացքների վրա գրաֆիտիներ անելու նպատակով։ Ադրբեջանական դատախազությունն էլ նրանց պետական գույքի կանխամտածված վնասման մեղադրանք էր առաջադրել։ Իդեպ, Ադրբեջանը պատասխանել է նաև Եվրախորհրդին։ Պաշտոնական Բաքուն կողմնակալ եւ անարդար է որակել Ադրբեջանում մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ Եվրախորհրդում Եվրամիության հայտարարությունը։ Սեպտեմբերի 11-ին Ստրասբուրգում նախարարների խորհրդի նիստից հետո Եվրախորհրդում Եվրամիության պատվիրակությունը հայտարարություն է ընդունել, կոչանելով Բաքվին վերջ դնել լրագրողների եւ ակտիվիստների կամայական ձերբակալություններին։ Եվրամիության պատվիրակությունը Բաքվի այս գործելակերպը մտահոգիչ է համարել, ընդգծելով, որ անկախ լրագրողների, իրավապաշտպանների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կամայական ձերբակալությունների թիվն աճում է։ Բաքուն սա համարել է միջամտություն Ադրբեջանի ներքին գործերին։ Եվ այժմ իմ հաջորդ զրուցակիցը մեզ միանում է Ֆրանսիայից, Փարիզից, խոսելու եմ Նոր հարաշթերթի գլխավոր խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Ողջույն, պարոն Չոլակյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Չոլակյան, շնորհակալություն։ Պարոն Չոլակյան, նախ սկսենք այս Ֆրանսիա-Ադրբեջան դիմակայության աճին։ Դե կարծում եմ գրեթե դուք եք համոզված, որ Ֆրանսիայի քաղաքացու դեմ քրեական գործը եւ պատժի սահմանումը, այսպես ասենք, Բաքվի կողմից Փարիզի դեմ ուղված դեմարշը եւ Փարիզ դեմ իրականացված քայլ։ Այո, իհարկե, դիզարելի դատավարություն է այս մեկը եւ մեծ է, ասենք, քաղաքականացված դատավարություն մնե, մեծ այնքան կարեւորություն դան, բարձրաբես վրեժխնդրության եւ աժան վրեժխնդրության միջոց մնե, որուն հետևանքները այնքան ասեմ ծառայեցիք են, բայց երկու երկիներու հարաբերության աստիճանը մեզի ցույց կտան։ Ինչ որ ցույց կտա, որ ասեմ ուղղակի տշտամական հարաբերություններ կան, հատկապես Ադրբեջանի կողմը Ֆրանսիայի դիրքորոշումներուն վերաբերյալ։ Եվ նաև մարդկային իրավունքներու պաշտպանության առումով, մինչև այնադեմ, որ արդասահմանեն պաստապաններ չեն գրնար, չեն գրծած մասնակցիլ այդ դատավարության և պաշտպանել ֆրանսացի և նաև մյուս օդար երկրացի գրաֆիտինոներուն իրավունքները, ուրեմն այդ ցույց կտա, որ իսկապես շատ ցած մարդկային իրավունքներու պաշտպանությունը
գաղացող երևույթ մնե բանի մեջ, կամ գոյություն ունի բանի Ադրբեջանի մեջ։ Այդ արձանագրումը այո արել է Ֆրանսիայի արտգործնախարարությունը իր արձագանքում, ինչին եւս էլի ադրբեջանական կողմը արձագանքել է, այն որակելով միջամտություն ներքին գործերի, ինչը հարգել դատական համակարգը, ինչ որ Փարիզին խորհուրդ է տալի ժողովրդավարության դասերի մասին, Բաքուն եւ այլն, հա։ Բայց հիմնականում այս վարքի խորքը Բաքվի կողմից ո՞րն է։ Մենք հասկանում ենք, որ սա հետևանք է կամ հերթական, այսպես ասենք, քայլը Ադրբեջանի կողմից Ֆրանսիայի դեմ, դրան հաղորդել էին տարատեսակ հայտարարություններ Ֆրանսիային ուղված, մասնավորապես Հայաստանին կամ հայամետ դիրքորոշման համար։ Մենք կարող ենք հիշել Նոր Կալեդոնիայում իրադարձությունները, տարբեր տեղեկություններով դրանց անջատողական ուժերին Ադրբեջանի կողմից ֆինանսավորումը։ Մենք գիտենք, որ Ադրբեջանում արդեն երկու անգամ համաժողով է անցկացվել նրանց ներկայացուցիչների մասնակցությամբ, Ֆրանսիային մեղադրում էին նեոգաղութատիրական քաղաքականության մեջ ու այսպես շարունակ։ Սա հիմնական նպատակը Ադրբեջանի կողմից ո՞րն է, ինչ նպատակ են սրանով փորձում Բաքվում լուծել, եւ արդյոք առիթը կամ պատճառը Բաքվի համար զուտ, այսպես ասած, Ֆրանսիայի հայամետ դիրքորոշումն է։ Ես գազեմ ընդհանրակ այս ամբողջ ներքին գործազության համար է, ներքին քաղաքականության համար է, ցույց տալու համար, որ Ալիևի իշխանությունը ինքը իր իշխան որոշումները գարնե եւ գտնա թիմագայել եւ գարտարացնե բոլոր իր գործողությունները Հայաստանի դեմ դարաձաշրջանի մեջ, բանի Բաքուի իշխանությունը ուժը ներգայացությունը արդարացնող եւ արդարացնող եւ միաժամանակ ամրապնդող քաղաքականությունը, այո, այս ամբողջ ներքին բանին ուղված է, ներքին լսարանին ուղված քայլերեն ցեվով նաեւ պետք է ասել թուրք եւ ազերական քաղաքականության դրսևորումն է, որտեղ Թուրքիան ալ նույն քաղաքականությունը որտեղ է անցյալին եւ ինչեւ հիմա դակավին Ֆրանսիայի եւ Եվրոպայի հանդեպ, երբ որ խնդիրը գուկա ներքին մարդկային իրավունքներու հարկելու քաղաքականության եւ բոլոր այն քննադատություններուն, որ իրենց կողմին եվրոպական միություն են կամ արևմուտքեն կամ այլ երկիրները, այլ անգախ կազմակերպությունները դադարելու Թուրքիո կառավարության քաղաքականությունը իր քաղաքացիներու հանդեպ, եւ այստեղ նույն խնդիրը կա հավանաբար ուղված Ալիևին, իր ներքին քաղաքականությունը մարդկային իրավունքներու վերաբերյալ, լրակողներու հանդեպ, ազատություններու հանդեպ, ուրեմն ընդհանուր բաստարի մեջ պետք է որ դեսներ ASCII-ը, եւ դարբերություն չեմ տներսեմ այստեղ Ադրբեջանի դիրքորոշումի եւ Թուրքիո դիրքորոշումի եւ ընդհանրապես բոլոր այն երկիներում մեջ, ուր մարդկային ազատությունները խախտված են, եւ ուրեմն կառավարությունները միշտ պետք է որ արդարացումներ գտնեն իրենց կատարած գործակներուն, գործողություններուն համար։ Մենք գիտենք, որ COP29-ն է տեղի ունենալու Ադրբեջանում նոյեմբերին, եւ տարբեր երկրներ բնականաբար պետք է մասնակցեն, ու բականին հետաքրքիր է ֆրանսիական կողմի հնարավոր մասնակցության ձևաչափը կամ առհասարակ մասնակցության, հա։ Ձեր կարծիքով Ֆրանսիայի նախագահ Մակրոնը ներկա կգտնվի այս միջոցառմանը Բաքվում։ Ամեն բարեկեի գտնվի կամ չգտնվի, բնականաբար Ֆրանսիան կմասնակցի, որովհետեւ COP29-ը այնպիսի հանդիպումն է, որ կվերաբերի ընդհանրապես երկրակունտի ապակային եւ ուրեմն ապագանության եւ կլիմայի փոփոխության եւ բոլոր, ասենք, այդպիսի այդ տիպի կարևոր հարցերու, ուր երրորդ աշխարհի ժողովուրդները, երկիրները իրենք բանջ գոտ դիրքեր ունին, բանջարգու են առաջնագարկ ջարդարարվեստականացած երկիրներու հանդեպ, որոնք
որոնց արդանեդումները ապագանացումը կլիմայի այնքան զորավոր է, որոնց հետևանքները երրորդ աշխարհի պետություններու համար, ժողովուրդներու համար շատ են, որոնց բնականաբար ձախսերն ալ դիմագայելու բարեփոխումներ բերելու համար, լա առողջապահական կետնի վրա, լա դարերային փոփոխություններու, անձրևներու, դեղադարապ անձրևներու և անդարներու փճացումի և այն և այն, բանի ջերմաստիճանի բարձրացման վերաբերյալ, ուրեմն շատ մը դնդեսական, առողջապահական, ընկերային հարցեր են, որ այստեղ գտրվին բանի սեղանի վրա, որոնք քննարկումի ենթարկային, և այսօր գրեթե դարեկան, ասենք, 100 միլիարդ դոլարի չափ օգնություն կա դրված արևմտյան երկրներու կողմէ երրորդ աշխարհի պետություններուն, որպեսզի անոնք կարենան դիմագայել հետևանքները, որոնց գլխավոր դրդապատճառը բնականաբար արևմտյան պետություններու զարգացած դնդեսություններն են, այո, և հիմա գլխավոր փախում մնագահարցն ալգա, որ ինչպես այս ամբողջ քննահանել, ուրեմն երրորդ աշխարհի պետություններու բահանջները շատ բարձր են, և մյուս կողմէ վճարող պետություններու քանակը քիչ է, և ուրեմն այստեղը Բաքուի մեջ լալու գլխավոր հարցականները այն է, որ Բաքուն ինքը նաև ապագանող երկիր է, իբր քարյուղ արդարացող երկիր, ուրեմն այդ շրջակիցը մեծնելու հարց կա, և այստեղ որքանով Բաքուն գրնա, ասեմ, այդ միջնորդը լալ, երբ որ ինքը արդեն ապագանող է և վճարող չէ, այս ամբողջ խնդիրները ու քննարկումը լուրջ հարց մնե, և Ֆրանսան չի գտնար բացակայել այսպիսի քննարկումները, կամ տորպեդահարել, կամ բանի վերածել, ամբարգոյի վերածել, այսինքն չերթալ այսպիսի բանը, հիմա ինչ աստիճանով կմասնակցի, անիկա քաղաքական որոշում մնե, դակավին չէ առնված, շատ երկան գսեմ, որ այսինքն Ֆրանսայի մեջ նույնիսկ քաղաքագետներ կան, քաղաքագետներ կան գսեն, պետք է Ֆրանսան չմասնակցի, որովհետև Ադրբեջանը ինքը մարդկային իրավանց հետնի վրա շատ միջազգային օրենքը չհարկող պետություն է, ինչպես կգտնա ինք այսպիսի ժողովը վարել, և այն և այն, բայց հետ վերջին հաշվով որոշումը առնված է Դուբայեն, COP28-ին ի վեր, որ և վերջին ասեմ առարգողը Հայաստանն էր, որ վերացուց իր վետոն, բանի քաղբանդարյալներու, քերիներու փոխանակումի բանով արիտով, և ուրեմն բանն է, որ պետք է դեղի ունենա, անգախ ուր դեղի ունենա, բայց բնականաբար արիտը պետք է օգտագործել, ինչպես որ Օկամպո այդ բանի միջազգային ֆերական մի տադախազն էր, որ այդպիսի առաջարգով մեջտեղ եկավ, որ բոլոր մյուս խնդիրները ևս, որոնք վերաբերին միջազգային օրենքի բարդատումի և այս ամբողջ նաև օրինականացնելու հարցը, կլիմայի ապագանացման հարցերը, պետք է նաև ընկերային հարցերն ալ ներգրավվին այս ընդհանուր շրջակիցի մեջ. Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար. Խնդրեմ. Զրուցակիցս մեզ միացել էր Փարիզից, նոր հարաշթերթի գլխավոր խմբագիր Ժիրայր Չոլակյանը։